Սա թաղապետարանի փաստաթուղթն է, տալիս է, որ երեխած 3 ամսականում որդը գրվել է։ 3 ամսին երեխան որտեղ է գտնվել։ Ռազմիկ Աբրահամյանը սարքել է մի հատ կեղծ որդեգրման փաստաթուղթ, որ ես իմ երեխայի որդեգրման համաձայնություն եմ տվել։ Ընդամենը եղել է սպիտակ դատարկ թուղթ, դատարկ թղթի վրա գրել եմ մայրն եմ, նորածինիս անվանակոչել եմ Ստելա Պատվականյան։ Խաստանուն դա բերել եմ, երեխայիս առևանգել են ու ասել են երեխան մահացած, ասում եմ մահացած ուզում եմ տեսնեմ, ուղարկել ենք դատաբժշկական, գնում դատաբժշկական, ասում են մարմին չեմ բերել, գալիս եմ հիվանդանոց, ասում են դեռ չենք ուղարկել, մեր մոտ է, ասում եթե ձեր մոտ է, ես չեմ հավատում երեխան մահացածը, տվեք մազ, մաշկեղունք, ես հետազոտության ուղարկեմ, ի վերջո պարզվում երեխան մահացած է, թե ոչ, ասում են չկա, ընդամենը ունենք վարմանի լուծույթում օրգաններ, կար 5 րոպե առաջ, 10 րոպե հետո արդեն չկա, այսինքն եթե լիներ իմ երեխան, նրանք ցույց կտային, կասեին մահացել է ինչ-որ արատից, ինչ ուզում եք արեք, փաստացի երեխային առևանգել են, պլանավորել են հենց ի սկզբանե առևանգումը ու մինչև որս ես իմ երեխային չեմ կարողանում գտնեմ։ 2010 թվին նոյեմբերի 12-ին եմ ունեցել կեսարյան հատմամբ աղջիկ տղան, աղջիկ ինչ են ասել դրանից հետո։ Դրանից հետո ինձ ասել են, որ երեխան մահացած է, ծնվել, մենք պահանջեցինք երեխայի դին, մեզ ցույց տվեցին, ասացին ուղարկել են փորձաքննության, ասացին ընդեզ որ բերեք այդ ժամանակ, տվեք, ասին հետ չենք բերում այնտեղից մենք, ասին կուրմը մահման վկայական տվեք, մահման վկայականը չտվեցին մեզ, մեզ առաջարկել են 1 միլիոն դրամ, որ ձեր կարիքները հոգացեք, դե մենք էլ մտածեցինք մեր առաջնեկներ այդ երեխան, որ երի կարգն է, որ երեխան ծնվում է, գումար են տալիս, մենք վերցրեցինք, բայց հետևելով այս համացանցի սկուրերին, մենք ձեզ 1 միլիոն տվեցին, որ ինչ անեք, որ լռեք, որ չխոսեք, որ չբարձրացնեք։ Ասացին ձեր մեկ այնտեղ վճարովի էի պարկած, ասացին այսքան ծախս, որ արել եք, մոտ միամիս ես պարկել եմ իրենց մոտ, ասացին այսքան որ ծախս արել եք, եսի վերը որպես փոխատոցում, այո, մենք վերցրեցինք Անձապ Ռազմիկ Աբրահամյանից են վերցրել։